Տնտեսագիտական համալսարանի բակում կրկին կարմիր ու սպիտակ տաղավարներ են բացվել։ Ապագա մագիստրոսներին կողմնորոշելու համար ներկայացվում են բուհի տարբեր ֆակուլտետների առավելությունները, հնարավորություններն ու կրթական ծրագրերը։ Ավանդույթ դարձած միջոցառումը հնարավորություն է տալիս երիտասարդներին մեկ հարթակից ստանալու անհրաժեշտ ինֆորմացիա ուսման վարձից մինչև աշխատաշուկայի պահանջներ։ Միջոցառման ընթացքում մեր դիմորդները ծանոթանում են հենց տվյալ կրթական ծրագրերի դասախոսներից, շրջանավարտներից, ծանոթանում են կրթական ծրագրերի մանրամասներին, թե ինչ հնարավորություն կարող է տալ կրթական ծրագիրը, ում հետ ենք համագործակցում այդ կրթական ծրագրի շրջանակներում և այդպես շարունակ։ Տնտեսագիտականն այս տարի դիմորդներին է ներկայանում ոչ թե 23, այլ 24 մագիստրոսական ծրագրերով։ Բուհը շուտով կընդունի կանաչ տնտեսությամբ հետաքրքրված ուսանողների, տալով միջազգային ստանդարտներին համապատասխան գիտելիքներ, կապեր աշխատաշուկայում։ Կանաչ տնտեսություն կրթական ծրագիրն ունի առավելություն. եթե ուսանողը նաև աշխատում է, կարող է եկամտահարկն ուղղել ուսման վարձի վճարմանը։ Մագիստրատուրայի շրջանակներում թողարկվում են շրջակա միջավայրի մասնագետներ, որոնք այսօր ունեն լայն և մեծ պահանջարկ թե աշխարհում, թե մեր հանրապետությունում, և այդ ամբողջական եկամտահարկի վերադարձի հանգամանքը էլ ավելի, ուրեմն, մրցունակ է դարձնում այս մասնագիտությունը։ Գրեթե բոլոր ֆակուլտետներում մագիստրոսական կրթությունը կազմակերպվում է երեկոյան ժամերին։ Սա հնարավորություն է տալիս ուսանողներին համատեղելու ուսումն ու աշխատանքը։ Մեր ամբիոնը առաջարկում է մագիստրոսական ծրագիր, հաշվական հաշվառում ճյուղերի, որը որ ժամանակակից տնտեսության մեջ բավականին պահանջված ծրագիր է։ Մի քանի այսպես թվեր ես ներկայացնեմ, որ մեր ծրագիրը նախորդ տարի թերևս ունեինք 25 տեղ, իսկ դիմորդների քանակը 45 էր։ Այսինքն ինքնին մրցույթի արդյունքում անցել են այն ուսանողները, ովքեր որ լավագույն են սովորում։ Մեր մագիստրոսական կրթական ծրագրերը իրականում հենց անմիջապես կազմվել են աշխատաշուկայի ոլորտների առաջատարների հետ ու կրթական ծրագրերի մեջ մենք ունենք օրինակ հաշվապահական հաշվառում ճյուղերին, որը որ ազատում է ACCA միջազգային որակավորման 7 քննություններից։ Բուհում փաստում են՝ մագիստրատուրա ընդունվողների թիվն ավելացել է։ Կրթական ծրագրերը հնարավորություն են տալիս ոչ միայն ամրապնդել հիմնական մասնագիտական հմտությունները, այլև ձեռք բերել նորը։ Արամ Արանդյան, Արտակ Գևորգյան, լուրեր։